Լուսնակության պետի տեղակալ Վարդան Եղազարյան, խնդրեմ պարոն Եղազարյան։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից օրենսդրական նախաձեռնության կարգով առաջին ընթերցումը Ձեր քննարկմանն է ներկայացվում ոստիկանության մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, որի ընդունումը բխում է կառավարության 2017 թվականի գործնեության միջոցառումների ցանկից։ Օրինագծով նախատեսվում է հանցագործությունները կանխելիս կամ բացահայտելիս հասարակական կարգի պահպանությունը, այդ թվում ճանապարհային երթևեկության անվտանգությանը ապահովելիս, ոստիկանության ծառայողներին իրավունք վերապահել օգտագործելու տեսաձայնագրող կամ լուսանկարահանող տեխնիկական միջոցներ։ Առաջարկվող լրացումների արդյունքում օրենքի մակարդակով կամրագրվեն տեխնիկական միջոցների օգտագործման հիմքերը, կարգը, տվյալների պահպանման ժամկետները, կապահովի տեխնիկական տեղեկությունների հավաքման եւ օգտագործման նպատակի լեգիտիմությունը, այսինքն կհստակեցվեն մասնավոր կյանքի ոլորտ ոստիկանական միջամտության սահմանները։ Մասնավորապես օրենքում ամրագրված է, որ կսահմանվեն հանրային վայրերում անշարժ տեսանկարահանող եւ լուսանկարահանող տեխնիկական միջոցների, ինչպես նաեւ ոստիկանության ծառայողների կողմից շարժական տեսաձայնագրող եւ լուսանկարահանող տեխնիկական միջոցների օգտագործման առանձնահատկությունները։ Տեսաձայնագրումը, տեսանկարահանումը եւ լուսանկարահանումները իրականացվելու են միայն ծառայողական, ոչ անձնական տեխնիկական միջոցներով։ Տեխնիկական միջոցով իրավախախտում հայտնաբերելու կամ ամրագրելու դեպքում ոստիկանության ծառայողը իրավունք չի ունենա դադարեցնելու կամ ընդհատելու տեսանկարահանումը կամ տեսաձայնագրումը։ Օրինագծով կսահմանվի տեխնիկական միջոցների օգտագործման մասին պարտադիր նախազգուշացման պահանջ, շարժականի դեպքում բանավոր, անշարժ դեպքում ցուցանակներ տեղադրելու եւ կայքում հասցեները հրապարակելու միջոցով։ Կսահմանվեն տեսանյութերը եւ լուսանկարները պահպանելու ժամկետները, օգտագործման նպատակները, ինչպես նաեւ կսահմանվի դրանք այլ նպատակներով օգտագործելու, այդ թվում հրապարակելու արգելքը։ Հաշվի առնելով տվյալների մշակման համաչափության սկզբունքը, նախագծում տվյալների պահպանման ժամկետը ընտրվել է 7 օր, որից հետո դրանք պետք է ոչնչացվեն։ Միաժամանակ սահմանվում են այն դեպքերը, երբ տեսանյութերի կամ լուսանկարների ոչնչացումը կարող է տարաժամկետվել։ Օրենքի ընդունումից հետո ոստիկանության պետի հրամանով կսահմանվեն նաև տեսանյութերի եւ լուսանկարների պահոց մուտք գործելու, տվյալներին ծանոթանալու իրավունք ունեցող ոստիկանության պաշտոնատար անձանց ցանկը, տվյալներից օգտվելու, պահպանելու, դրանք ոչնչացնելու կարգը, տեսանկարանող, լուսանկարանող, տեսաձայնագրող տեխնիկական միջոցների ցանկը, շարժական տեխնիկական միջոցների օգտագործելու վերաբերյալ որոշում կայացնող պաշտոնատար անձանց շրջանակը։ Հարգելի պատգամավորներ, առաջարկում ենք օրինագիծը ընդունել առաջին ընթերցման։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Եղազարյան։